Նախ Պազոլինին, հետո Ֆելինին ու Անտոնինին, այսօր էլ Բերտոլուչին։ 78-րդ տարում մահացավ, վերջինը իտալական կինոյի հրաշալի քարյակից։ Շատ երկար ճանապարհ էր նստաստեղից մինչև բեմ հասնելը։ Այս խոսքերով սկսեց ամենաբարձր կինոմրցանակի համար շնորհակալությունը Բերտոլուչին։ Նրա ֆիլմը 9 Օսկար ստացավ, այդ թվում լավագույն ֆիլմ ու լավագույն ռեժիսոր անվանակարգերում։ The Academy Awards has always seemed to me like a Այս մրցանակաբաշխությունը ինձ միշտ թվում էր հեռավոր մի արարողություն։ Հիմա ամեն ինչ փոխվեց։ Ես դառնում եմ Օսկարի զոհը։ Վերջին կայսրը Բերտոլուչիին Օսկարի զոհ դարձրեց այն դեպքում, երբ նախորդ ֆիլմը նրան դատապարտել էր 2 ամսվա պայմանական ազատազրկման։ Վերջին Տանգոն Փարիզում ֆիլմի բաց տեսարանների համար ռեժիսորին գլխավոր հերոսուհին էր դատի տվել։ After the movie we really Ֆիլմից հետո մենք չենք խոսել։ Նա հավանաբար ատում է ինձ։ 21-րդ դարի վերջին կայսրը, որի վերջին Տանգոն Փարիզում էր, կոնֆորմիստից հասավ երազողներին, որովհետև ասում էր, կինոն մակրագործում է, կինո են գալիս մարդիկ, որ ունեն նույն երազանքները։ Լարա Արաքելյան, Հայլուր։